7 երեխու տեր, 4 երեխու տեր գալիս են որջապետ են բոզի տղու մոտ, ասում եմ տուն չունեմ, այդ տուն չունես, արի միացի արես բոզի, այսքան էլիտար շենքերը սարքել են, արա, ում համար են սարքել։ Մեզնից, մեր պետությունից գողացված փողերով է։ Մեր պետությունից գողացված փողերով, արեք միացեք, արա։ Էս, տեսեք, էս աղանդավոր կառույցները որ կա, էս Գարեգին բոզի տղեն որ կա, էս պուտանկեն, էս գյոթը որ կա այսօրվա, հա, ասում է կաթողիկոսն եմ հայոց, ինչ կաթողիկոս, այդ պրոստիտուտկա գյոթ, ինչ կաթողիկոս, արա, ում կաթողիկոսն ես, պիդր։ Դե արի կայնի մեր կողքը, արա, ազգին հանի ոտի, ես էլ գամ քո կողքը կանգնեմ, արա, հա։ Ցեղասպանում են, էս այլասերված, էս ինչքան բոզի տղա պոռնկածին կա, ջհուդ, թուրք, այլասերված պոռնկածիններ կան, կազմակերպություններ, որոնք քանդում են մեր ավանդույթը, մշակույթը, լեզվով, մեր քրիստոնեական եկեղեցու, այ պրոստիտուտկա։ Խի չես բան անում, էս Գարեգին բոզի տղուն ասես, այ պոռնկածին արա։ Էս եկա գավազանն, էսքան փող, էսքան տեղը, որ 11000 տերտեր կա մեր Հայաստանում։ Էս պուտանկեքը ինչ են անում, արա, մեր Հայաստանում։ Խի չեն գալիս միանում, սկսենք ազգային ազատագրական պայքարը։ Էս այլասերվածությունից հակաքրիստոնեական, հա։ Հակաքրիստոնեական, հա։ Սրանց ես չեմ ասում, չէ՞, լսում էինք, չէ՞։ Արեք միացեք, սրանց դեմ պայքարենք։ Ո՞վ է սրանց բերել։ Էն Կոմիտաս սենց 9 ամսեկան հղեն գյոթը որ կա, մեր վարչապետը, ազգընտիր վարչապետ, այ պուտանկա, այ բոզի տղա, արա, լսում ես այ տղա, է, լսում եք, այ, արա, այ ոչնչություններ, արա։ Ինչ բան, արա, ինչ ազգընտիր, այ պիդր, լսում եք, արա։ Այսօրվա վրա ազգ ու պետությունը վերացնում է, ոչնչացնում է քո ավանդույթը, մշակույթը, լեզուն, հոգևորը, սենց պիդրներ ասում են, ազգընտիր մեր վարչապետը։ Գարեգին բոզի տղա, Արամ կաթողիկոս պիդր, լսում եք, արա, է։ Մեր վարչապետը, տո պիդրներ, լսում եք, արա, էլ, լսում եք ինչ եմ ասում, թքեմ ձեր երևույթ կոչվածի երեսներին։ Խի չեք գալի ազգի կողքը կայնեք, չաթլախներ, հա։ Խի չեք կայնում, արա։